Բարի օր բոլորին սիրուններս, սկսում ենք միասին նոր վլոգ, ողջունում եմ բոլորիդ իմ ալիքում։ Այսօր միասին օրը սկսում ենք առավոտյան շատ վաղ, առավոտ շուտ դպրոց գնալիս իմ տղան ինձ ասեց, որ այսօր ուզում է տորտիկ ուտել, իսկ իհարկե ինչ է անում մայրիկը, շատ արագ դպրոց ճանապարելուց հետո անցնում եմ գործի, որպեսզի վերադարձին արդեն ունենա իր տորտիկը։ Պատրել եմ արդեն 4 հավքիտ, ավելացրեցի վանիլ եւ մի փոքր ա հիմա շաքարավազով կհարեմ, իհարկե ամբողջը միանգամից ավելացնում եմ, քանի որ սա մածունով բիսկվիտ է, հա, պատրաստելու։ Եվ այդպես շատ արագ կպատրաստեմ սովորական մածունով բիսկվիտ իր սիրած տարբերակով։ Իհարկե պատրաստում եմ իմ պատրաստած մածունով, տեսեք։ Ավելացնում եմ 1 բաժակ մածուն, և բուսայով, այսպես աչկաչափով կավելացնեմ մոտ 70 գրամ, և այսպես արդեն ձեռքի հարիչով կխառնեմ, քանի որ հավքիթը լավ հարել եմ, այդպես շատ ավելի համեղ է ստացվում, ալյուրի վրա արդեն ավելացնում եմ 1 թեյ գտան սոդա, մածունի մեջ երբեք մի ավելացրեք, հա, ավելացրեք ալյուրի վրա, քանի որ պրոցեսը սկսվում է շատ ավելի շուտ, քան հարկավոր է, խմորը ավելի նստում է եւ այդքան բարձր չի ստացվում, ստանալու ենք թթվասերի խտության խմոր, մոտ 200 գրամ ալյուր ենք օգտագործելու, ոչ ավելին կամ ավելի քիչ։ Պատրաստ է մեր խմորը, հիմա արդեն կլցնեմ ձևամանի մեջ, ջեռոցը նախապես միացրել եմ, որպեսզի արագ տաքարի։ Որպեսզի մի փոքր մեր բիսկվիտը ավելի գեղեցիկ տեսք ստանա, որոշում եմ մի փոքր այսպես ձևավորել, շոկոլադե խմոր եմ ավելացնում, կակաո եմ ավելացրել խմորի մեջ եւ այսպես ձև եմ հաղորդում, հիմա չոփիկի շնորհիվ ավելի գեղեցիկ տեսք կհաղորդենք, այսպես շատ արագ դիզայն ենք հաղորդում մեր սովորական բիսկվիտին, որպեսզի իմ տղան հասկանա, որ մայրիկը իր համար փորձել է ավելի գեղեցիկ տորտիկ ստանալ, քան ուղակի սովորական բիսկվիտն է, այսպես գեղեցիկը ձևավորեմ եւ կուղարկեմ ջեռոց, ջեռոցը արդեն տաքացրել եմ 180 աստիճան տաքությամբ, կտխենք մոտավորապես 30 րոպե։ Այ մեկնարկել, ինչպես ասացի, ես էլ այն հագուստներն ա, որոնք դուրս եմ գրել, այսպես առանձին տոբրակներով ամեն մեկը մի նշանակակետ ունի, օրինակ այս տոբրակի կոշիկները եւ հագուստները կդնեմ այն հա հատուկ արկղի մեջ, որը նախատեսված է օգնության համար, հա, այդպես ասած, քանի որ այն շորերն են, որոնք երեխաներին այլևս չեն լինի, բայց իրենք հաստատ պիտանի են հագնելու համար, մտածում եմ, որ ինչ որ մեկին օգնություն կլինի եւ երեխաները կհագնեն այն երեխաներ, ովքեր կարիք ունեն, սրանք արդեն մանեի, այսպես տոնական շորիկներն են եւ այլն, որոնք իհարկե դեռ կպահենք եւ այստեղ էլի այդպիսի հագուստներ կան, որոնք որ շատ տոնական են ու ես հազվադեպ եմ հագցրել ու հիմա արխիվացնում եմ, տեսնենք թե ինչ կլինի իրենց հետ, իհարկե այստեղ նաեւ կան բոդիներ, բայց նոր վիճակում են գտնվում, քանի որ դպրոցում բոդիներ չհագցրեցի, մի խոսքով կտեսնեմ թե սրանց հետ ինչ եմ անելու, սրանք արդեն այն հագուստներն են, հա, որ լրիվ նոր վիճակում են, օրինակ բլուզներ, որ մանեն ընդամենը 1-2 անգամ հագել ու իր վրա փոքրացել, մի խոս էսեք, այստեղ լիքը կոշիկներ ունեն, որ չեն հագել ընդհանրապես սպիտակ ոթասներ, մանեն ընդամենը 1 անգամ հագավ, հետո հասկացավ, որ իրեն փոքրիկ է, արգիշտի տապճկաներ, որոնք որ ես բերել
հավելել եմ Հայաստանից, իրենք օրթոպեդ են, հա, բավականին որակով չի հակել, այսպիսի գեղեցիկ կոշիկներ, որ էլի չեն հակել, մի խոսքով փոքրիկ է եղել, բավականին հաներ կան, որ նորեն ու չգիտեմ դեռ ինչ եմ անելու, սրանք դեռ սպասում են, իսկ այս հատվածը կգնա այդ օգնության տուփի մեջ, հիմա դպրոց գնալուց ինձ հետ կվերցնեմ, իհարկե հիմա ավելի մեծ տովրակի մեջ կդնեմ, որպեսզի հարմար լինի։ Ահա երկրորդը եւս։ Ահա, վարկեցինք։ Տեսեք։ Ուրջ, արի լույս սիրուններս, ես այսպես էլ ողջունում, քանի որ առավոտյան արդեն վլոգը սկսեցի, բայց ես չողջունեցի։ Արտիստին ինչպես արդեն հասկացաք, առավոտ շուտ այսպես ցանկություն հայտնեց տորտիկ ուտելու, իր տորտիկը դա բիսկվիտն է։ Այդպես պատրաստեցի, հիմա դպրոցից կվերադառնա ու կվայելի իր տորտիկը, ինչ ցանկացած։ Արդեն տեսակ, որ զբաղված եմ այսպես տնային աշխատանքներով, ամառային հայց ձմեռային հագուստների տեղափոխությունն եմ կատարում։ Իհարկե, քանի որ երեխաները օնընդհատ մեջ մեծանում են ու իրենց հագուստները օնընդհատ այսպես փոքրանում են, եւ հաջորդ տարի չեն լինում, մի խոսքով դուրս գրման հագուստները, որոնք այլևս չեն օգտագործելու, տեսակ արդեն տեսակավորել էի, հա, որոնք որ փոքրիկ էին, միասին դրեցինք այն տուփի մեջ, որտեղ որ բոլորը դնում են իրենց այն հագուստները, որոնք այլևս չեն օգտագործելու, եւ հնարավոր է մի երեխա, որ ունի դրա կարիքը, կօգտագործի։ Իհարկե բաներ կային, որոնք որ դեռ պահեցի, ես շատ դժվար եմ բաժանում, եւ այն հատվածը, որը որ պետք է նետեմ, ես իրեն կողակի նետում եմ, այսպես չի եղել, որ ինչ որ մի հագուստ երեխաների որպես կտոր օգտագործեմ, դա ինձ մոտ շատ այսպես ծանր է, ես պետք է ապայման գոնե ավելով աղբոն նետեմ, քան այդ իրենց հագուստը ինչ որ կտորի վերածեմ ու աշխատանքներում օգտագործեմ։ Այդպիսի դեպք գրեթե չի եղել, ես չեմ օգտագործել երեխաների մաշված հագուստը ու իրենց այսպես կտոր չեմ դարձրել ու ոչինչ չեմ արել դրանցով։ Դա էլ այդպես, հիմա դուրս եմ եկել, մի փոքր շուտ գնումներ այսօր այս պահին չունեմ, բայց եկա ու տեղատուն մտա, ու օր առաջ մաներ խա հարապարակում ուղակի սայթ հակեց ու ձերքը արմունկով հարվածեց հատակին։ Ես գացի, որ հարված ուժեղ էր ու ցավ զգաց, բայց հետագայում հասկացա, որ ձերքը նորմալ օգտագործում է, շարժում է, հա, ոչ մի այսպես զեղում չկա, անգամ կապույտ չկա, ամեն բան նորմալ է, եւ այսպես ավելի հանգիստ էի, բայց հաջորդ օրը զգացի, որ ինքը ցավ է զգում ձերքի հետ կապված ու չի կարողանում այսպես նորմալ շարժել ձերքը։ Խաղ հարապարակում արդեն խաղացինք, հաջորդ օրը վերադարձանք տուն ու ինքը այսպես նստած ասեց՝ «Մամ, չես ուզում ինձ բժշկի տանես, որովհետև ձերքս իրոք ցավմա»։ Ու ես հասկացա, որ իսկապես, չնայած նրա, որ ես նկատում եմ, որ լուրջ խնդիր չկա, ինքը ցավ է զգում ու կարիք ունի, որ գնանք բժշկի, ու այդպես բավականին ուշ ժամի արդեն վեր ենք կացել, գնացել ենք բժշկի, բժիշկը նայեց, ինքն էլ ասեց, որ ոչ մի լուրջ բան չկա, հա, չի կարող ոչ կոտրված, ոչ ճակ, ոչինչ չի կարող լինել, քանի որ ինքը ձերքը ամբողջությամբ օգտագործում է, ուղղակի, քանի որ հարվածը շատ ուժեղ է եղել, երեխայի մոտ ցավ կա, ու այդպես հիմա այսպեսի մազ է նշանակել, վերցրեցի նոր, որ տանեմ եւ կսեմ մանեի ձերքին, տեսնենք ինչ կլինի, հիմա դպրոցից կվերցնեմ ու արդեն կկսենք եւ իբուպրոֆեն, հուսով եմ, որ կօգնի։ Ինքը շատ անհանգստացած է, քանի որ չի կարողանում իր ձերքը իր ուզածի պես օգտագործել, էտել այդպես։ Հիմա եկել եմ, սպասում եմ, որ դպրոցից հետո իրենց վերցնեմ, տանեմ տուն, արգիստին իր տորտիկը կվայել, իրենց համար այսպես ճաշիկ եմ պատրաստել, որ կուտեն, հա, ու կանցնեն իրենց առօրյային, մինչև որ արդեն կհասկանան երեկոյան ինչպես կլինում անեն, իջնի խաղահարապարակ, թե չէ, քանի որ ինքը ինձ չի լսում ու էլի այդ ձերքով ինչ որ բաներ է անում, որ պետք չէ այս պահին, հա, ինքը ցավացնի իր ձերքը, մինչև որ մի փոքր ավելի լավ կլինի վիճակը։ Ու քանի որ մի քանի րոպե այսպես շուտ եմ դուրս եկել, որպեսզի, հա, այսպես խնդիր չառաջանար, հաստատ հասցնեի գնել, հնարավոր է մի դեղատանը չլիներ այդ տեղը ու հաջորդ տեստիված լինեի գնել։ Ժամանակ ունեմ, եկեք մի քանի րոպե միասին զրուցենք։ Ինչի մասին եմ ուզում զրուցենք, ես անցած վլոգներից մեկում այսպես զրուցել էի այստեղի յուրահատկությունների մասին, ու մի շատ կարևոր բան բաց եմ թողել, որը որ մեկնաբանությունների միջոցով ինձ այսպես հուշեց իմ շատ սիրելի հետևորդուին, որը նույնպես բնակվում է Իսպանիայում։ Առհասարակ այդ մասին շատ շատ եմ խոսում, բայց այդ պահին իհարկե չէի մտաբերել ու չէի խոսել դրա մասին, բայց հիմա այլ քանի որ դպրոցի շրջակայքում եմ, նստած ու հիշեցի դրա մասին, չեմ կարող չխոսել։ Այստեղ սիրելիներս, բացի նրանից, որ տարբեր ազգերը ապրում են շատ համերաշխ, այստեղ չկա, հա,
կրոնական որևէ խտրականություն կամ սա այս ազգից է, նա այն ազգից է, բոլորը շատ համերաշխ ապրում են, եւ բացի համերաշխ ուղակի ապրելը մի քաղաքում, մի երկրում, դուք պետք է տեսնեք, թե ինչպիսի համերաշխությամբ են երեխաները հաճախում դպրոց, մի դասարանում սովորում են բոլոր 4 ռասաներին պատկանող երեխաները, գրեթե բոլոր ազգություններից, իհարկե ոչ բոլոր դպրոցներում են շատ տարածված այլ ազգիները, հա, հատկապես մեր դպրոցում շատ-շատ չեն, այսինքն մի դասան հնարավոր է լինել տարբեր ազգի 1-2 երեխա, բայց ոչ ավելին, բայց կան դպրոցներ, որտեղ շատ-շատ, այսպես մի դասարանում կարող են լինել մոտ 10 երկրից երեխաներ, ու իրենք բոլորը շատ համերաշ սովորում են նույն դասարանում, դա ուղղակի ապշելու փաստ է, ես գովասանքի արժանի փաստ է, քանի որ մարդասիրությունը այստեղ իրոք գագաթնակետի վրա է, երեխաներ կողքի սովորում են, չհասկանալով ոչ մի կրոնական խնդրի, չհասկանալով ոչ մի ռասային խնդրի, եւ ինձ թվում է դա մարդկային ճիշտ դաստիարակություն է, մարդասիրություն է, նրանք սովորում են չնայած իրենց կրոնի, չնայած իրենց երկրի, իրենց մաշկի գույնի, իրար հարգել, սիրել եւ խաղալ միասին, կարծում եմ դա երեխաների համար շատ կարեւոր է, իհարկե բաներ կան, որոնց հիմա ուզում են երեխաներին սովորացնել, բայց դա ինձ համար ողջունելի չէ, իհարկե շատ լավ է, որ Իսպանիայում դեռ այդպես տարածված չի, հա, դա սեռական փոքրամասնությունների հետ կապված է, իհարկե այստեղ էլ իրենք շատ լավ են ընդունում իրենց, բայց դպրոցում այսպես բերել ու մտցնել դպրոց, այդպեսի երևույթ բարեբախտաբար դեռ չկա, ես լսելով, որ Ամերիկայի դպրոցներում այդ երևույթը արդեն անգամ կարող են մանկավարժները լինել այդպիսին ու անգամ չթաքցնել, հա, իրենց ինքնությունը, լինել այնպիսին, ինչպիսին որ կան, ես ուղղակի սարսափի մատնվեցի, քանի որ հիմա ձեզ մի դեպք կպատմեմ, ու դուք էլ կհասկանաք, որ դա երեխաների համար իրոք կարող է սարսափելի լինել, չնայած նրա, որ մենք գիտակցում ենք, որ ապրելով եվրոպական երկրների ցանկացած կամ Ամերիկայում, մենք պետք է նրանց այսպես ընդունենք այնպես ինչպեսին որ կան, ու մենք չենք կարող ինչ-որ բուրըն արձագանք տալ, քանի որ մենք ապրում ենք իրենց երկրում։ Անցյալ տարի այս ամիսներին, էլի այս օրերն էր, դրա համար եմ հիշել այս պատմությունը, ու այդ իրադարձությունների զարգացումը ինձ բերեց նրան, որ ես նաև դիսպեմ ձեզ հետ, գնացել ենք Մերկադոնա գնումների, ու այսպես բաժանվել ենք, հա, տղաս հայրիկի հետ, ես ու մանեն միասին ենք, ու այդպես երբ վերադառնում էինք մեր մետրոյի հարևանությամբ, նկատեցինք մի շարժական բեր, որի վրա այսպես շատ մեծ միջոցառում է, մարդիկ այսպես կանգնած են, փորում են, երգում են իրենց հետ միասին, մի խոսքով շատ ակտիվություն է դիրում, բայց քանի որ այդ բազմությունը այնքան շատ է, մենք բեմից բավականին հեռու ենք, ու ինձ համար հեռվից նման էր ինչ որ կերպարների, հա, մանկական հերոսների, ինձ այդպես թվաց, որ բեմի վրա ինչ որ ներկայացման նման մի բան է տեղի ունենում, քանի որ գունավոր մազերով եւ այլ ինչ որ տարբեր հագուստներով մարդիկ էին բեմի վրա, բայց քանի որ մենք բավականին էլ եմ ասում հերո ենք, ես այդպես պատկերը լավ չէի վերցրել, թե ինչ է կատարվում բեմի վրա, ու այդպես ոչ բազմությունից, երեխաների ակտիվությունից, դա ինձ համար շատ նորմալ երևույթ էր երևում, ու ես անգամ այսպես հերոխոսով զանգահարել եմ ամուսնուս, ասում եմ, որ այս հատվածում համերգ կա, արգիստիկին էլ բեր, թող ինքն էլ տեսնի այդ համերգ, ու ես այսպես պտտված խոսում եմ, փորձում եմ աչքերով իրեն փնտրել, քանի որ ինքը ինձ ա դեպի մոտենում, ու այդ ողմուկի մեջ ես այսպես լսում եմ մանեի լացի ձայնը, այն ընթացքում, երբ ես հերոխոսով եմ խոսում ու չեմ կենտրոնացել, թե ինչ ա կատարվում, հա, բեմը հարթակի վրա, մենք այսպես մի փոքր մոտեցել ու կանգնել ենք, ու ես հերոխոսով եմ խոսում, հասկացա, որ բեմա արթակի վրա ինչ որ կատարվում է, դա ուղղակի վախեցրել է մանեին, արդեն հասկացաք, որ այնտեղ միջոցառում էր, հա, որտեղ նշում էին իրենց համար այդ միջոցառումը, չեմ էլ ուզում թե պատմել, թե ինչ տեսք ունեին իրենք, իհարկե հագուստի մասին չի խոսքը, բայց չսափրված, հա, ու այդ մեյքափը եւ այլն վախեցրել էր երեխային ուղղակի, ես չեմ էլ կարող բացատրեմ, թե ինչ արագությամբ ենք փախել այդտեղից, դա պատմում եմ նրա համար, որ մարդիկ, սովորական քաղաքացիները շատ մեծ հաճույքով կանգնած են, տատիկներ, պապիկներ, երեխաներ, ու ոգևորված լսում են երգը, պարում էին այդ միջոցառման ընթացքում, այսինքն ես հենց շփոթության մեջ ընկա նրա պատճառով, որ այդքան հոծ բազմություն կանգնել ու լսում էր իրենց, այսինքն այստեղ նաև շատ լավ ընդունվում է, եւ իրենք կանգնել, աջակցում են, երգում են, պարում են եւ շնորհավորում են, ստացվեց, որ միայն մենք էինք, որ հասկանալով, թե ինչ է կատարվում, հասկացանք, որ դա մեզ համար շատ օտար է, եւ մենք ուղղակի փախչում ենք այդտեղից, բայց այն ինչ որ վերաբերվում է դպրոցին, կապված դպրոցի հետ,
Iarke nemonatip yerevutner dprots chen gnum yev dprotsa chi propagandum neman baner chi tanum yerekhaneri neman mijotsarman da iarke bats harpum e es kartvam vor tnognern el dem klinen bats irents nerkavutsyane voreve mijotsarman dem chen a ona karnavali zamanak el irank irents khmbov kayn mijotsarman mech ankam intesaynutum kadrer kan bats khani vor ambogch et karnavali entatskum bolor et arber kerparmerov en ha espes tkhara make-up ով ու սանրվածքներով իրենք այսպես բազմությանը խառնվում են եւ չեն առանձնանում դրա համար վախ կամ ինչ որ այլ զգացողություն երեխաների մոտ օրինակ չառաջացրեցին։ Էտան այդպես սիրուներ ջան, ուզում եի ձեզ պատմել, որ Եվրոպայում դեռ ամեն բան կորած չէ, երեխաներ կարող են հանգիստ գնալ դպրոց, բայց կարծում եմ որ տենդենսը գալիս է դեպի Եվրոպա։ Եվ թե ինչ ենք անելու, դա ուղղակի սարսափելի է, անգամ մտածել չեմ ուզում դրա մասին, հիմա ուզում եմ, քանի ամեն բան խաղաղ է, հանգիստ վայելենք այդ հատվածը, գնամ երեխաներին վերցնեմ, գնանք տուն, ընթրիք ենք պատրաստելու միասին, շատ հետաքրքիր համեղ բան եմ որոշել պատրաստել, միասին կպատրաստենք, տեսնենք թե ինչպես է ստացվում, իհարկե բաղադրիչներից վստահ եմ, որ համեղ կլինի, բայց փորձելու ենք հետաքրքիր տեսք ստանալ։ Ինչ ավարտել եք, ուզենամ եւս մեկ հարց ձեզ ուղղել եւ շատ ուրախ կլինեմ, եթե այսպես ակտիվ մեկնաբանություններում լինեք եւ ինձ օգնեք այդ հարցում, քանի որ ձեր կարծիքն է ինձ համար շատ կարեւոր այս հարցում առավել եւս։ Ես այսպես հետևում եմ տեսանյութերի հա ստատիստիկային եւ տեսնում եմ, որ շատ ավելի ողջունելի եւ ավելի լավ դիտումների են արժանանում վլոգային հատվածները, որտեղ ես պատրաստում եմ եւ կուզենայի այսպեսի մի հարց ձեզ տալ, արդյոք կուզենաք, որ ալիքում գերակշռեն խոհարարական տեսանյութերը, հա, այդ հատվածները ավելի շատ լինեն եւ ես կենցաղային կամ զրուցային հատվածը այսպես գնա եւ վերջին պլանում հայտնվի, այսինքն եթե լինի որևէ առի, հանդիպենք նաև այսպես ու զրուցենք ու խոսենք, եթե չլինի, լինեն միայն խոհարարական տեսանյութեր։ Իհարկե ձեր կարծիքը ինձ համար շատ կարևոր է, քանի որ տեսանյութերը դիտում եք դուք, այնպես որ ձեզ խնդրում եմ, որպեսզի թողնեք ձեր կարծիքը, կուզենաք շարունակվի այս ֆորմատով, թե խոհարարական հատվածները ավելի այսպես շատանան ու գերակշռեն իմ ալիքը։ Շնորհակալ եմ իհարկե, որ դիտում եք ինձ հետը ու գրում եք մեկնաբանություններ, սիրում եմ բոլորին շատ, շատ։ Այդպես գնացի իմ ճուտիկներին վերցնեմ, գնամ տուն, բլոգը այստեղ չենք ավարտում, քանի որ իհարկե համեղ ընթրիք ենք միասին պատրաստելու, գնացինք։ Տեսեք, ես Հաշեմի շորիկներ, որը որ գնել էի Մալեին, այսպես ամառային թեթև սովորական շորիկ, սիրունա բալե շորիկը։ Շատ սիրունա, մեր սելիմ տողուկը սիրունի, ճուրիկ ես խմում։ Ընթրիքի համար որոշել եմ համով ջերեփուկ պատրաստել, իրականում այսպես կիսա իմպրովիզային, այսինքն այն ինչը որ ունենք, այսպես կռեալիզացնենք այս ջերեփուկի մեջ եւ կփորձեմ ինչ-որ հետաքրքիր լուծում հաղորդել, ինչպես միշտ առաջին քայլով սոխնեմ կտրատում, հետո արդեն կկտրատեմ պղպեղները, այսպես մանր փոքրիկ քառակուսիների եմ բաժանում, ամբողջը կտրատեմ ու շարունակենք։ Սոխը կտրատելուց հետո մի անգամից կտեղափոխեմ տապակի մեջ։ Հաջորդ բաղադրիչը պղպեղներն են, այսպիսի փոքրիկ պղպեղներ ունեմ, վերցրել եմ գունավոր, որպեսզի ավելի հետաքրքիր ստացվի, կարծում եմ այդպես ավելի ախորժելի տեսք է ունենում ուտեստը, երբ օգտագործում ենք գունավոր, հա, բաղադրիչներ։ Հիմա կորիզները հեռացնեմ ու կտրատեցի կորիզները եւ ինչպես ասում են երակները, հիմա այսպես փոքրիկ որանարդներ են բաժանել, այսպես կանաչը եւս, կտրատեցի, սա այստեղ թողնում եք րոպե սպասի, մինչ կտապակենք սոխը։ Սոխը կտապակեմ, մինչև մի փոքր այսպես կստանա ոսկեգույն երակ։ Տեսեք, մի փոքր տապակելու հետո ավելացնում եմ պղպեղը եւ արդեն միասին կթողնեմ, որպեսզի այսպես տեղը տեղին տապակվեն եւ վերջնական եփման աստիճանի հասնեն, լավ կարմրեն եւ սոխը եւ պղպեղները, այսպես։ Տեսեք, արդեն լավ տապակելուց հետո ավելացնում եմ տավարի աղացած միս, մոտ 300 գրամ։ Ահա
Հիմա սա է միասին տապակելու ենք։ Հատուկ եմ ավելացնում վերջում, հա, որպեսի ջրային զանգված չլինի ու միսն էլ տապակվի, ոչ թե խաշվի, այդպես շատ ավելի համեղ է, քան երբ միսը սկզբում, հա, իր ջրով թողնում ենք եփվում, հետո ենք տապակում, համը մի տեսակ այլ է ստացվում։ Թողնենք թող լավ տապակվի ու շարունակենք։ Արդեն մի լավ տապակել ենք, իհարկե դեռ մի փոքր կտապակենք, բայց հիմա արդեն հերթն է համեմունքները ավելացնելու, ավելացնում իհարկե դասական, իմ սիրելի համեմունքները։ Աղ եմ ավելացնում, սև պղպեղ, մի փոքր առատ, շատ եմ սիրում սև պղպեղ, եւ որպեսզի մի փոքր այսպես գույնը գեղեցկանա, կարմիր պղպեղ, ահա, եւ վերջ։ Երկու րոպե այսպես տապակում եմ եւ արդեն սկսում ենք հավաքել մեր ջերեփուկը, տեսնենք ինչ կստացվի։ Պատրաստել ռի բավական է, քանի որ դեռ ջերոցունան է եփելու, այնպես որ նախ չի եփած, չի հաստատ լավ եփած է, բայց հանգիստ լինենք, դեռ մոտ 30 րոպե մնալու է ջերոցում։ Հիմա սա կտեղափոխեմ ու կտապակենք արդեն հաջորդ տաղադրիչին։ Հենց նույն տապակի մեջ տապակում եմ մանր կտրատված կարտոֆիլը։ Հիմա վերցրել եմ այսպիսի մի փոքրիկ ամանիկ, կարող եք վերցնել ցանկացած բան, ինչը ձեզ ավելի հարմար կլինի, եւ այսպես սմբուկներով փորձում ենք այսպես կաղապար ստեղծել։ Իրականում շատ ավելի լավ կլիներ, եթե սմբուկները լինեին չափերով ավելի, հա, այսպես մի փոքր մեծ, բայց քանի որ ինձ մոտ սմբուկները փոքրիկ էին, այսպես է ստացվել, հուսով եմ, որ կստացվի ինչ որ մտածել եմ, ահա, այսպես գեղեցիկ դասավորելու ենք, որպեսզի մեզ համար այսպես կաղապար ստեղծվի, որտեղ կլցոնենք միջուկը։ Այսպես, ահա, տեսեք, այսպես ամբողջությամբ գեղեցիկ դասավորեցի։ Հիմա այս ստացած կաղապարի մեջ լցոնում ենք մաղադրիչները։ Սկզբում ներքևի հատվածը կլցոնենք մսով, այսպես, բավական է, հետո կավելացնենք տապակած կարտոֆիլ, ոչ շատ, մի քանի հատ, այսպես շերտենք ձևավորում, ահա, կարծում եմ բավական է։ Հիմա ավելացնում ենք կրկին միս, ահա, կարծում եմ բավական է, շատ չավելացնենք, որպեսզի կարողանանք հետո ինչպես ասում են հավաքել, այսպես հիմա փորձում ենք սմբուկները հավաքել, ավելի լավ կլինի վերցնեք լավ երկար, հա, մեծ սմբուկներ, որպեսզի այսպես ձեր թերթիկն է ամբողջությամբ գան եւ ծածկեն, ինձ մոտ ամբողջը չէր, որ մեծ էր, ահա, այսպես ծածկում ենք եւ հիմա բերում ենք այն տապակը, որտեղ պետք է պատրաստենք մեր ջերեփուկը։ Հիմա փորձում ենք տեղափոխել, քանի որ բուսայուղը հետ ենք աշխատում, անընդհատ տարածքը պատվում է բուսայուղով, բայց փորձենք այսպես աչք փակել դրա վրա, ահա, եւ այսպես ստանում ենք գեղեցիկ ջերեփուկ։ Տեղափոխել ենք ջերոտ, հիմա ամբողջը կպատրաստեմ, պտտեմ, որպեսզի տեսնեք, եթե թերթիկները լինեն ավելի երկար, շատ ավելի գեղեցիկ կստացվի կարծում եմ, բայց այսպես էլ է հետաքրքիր։ Հետո արդեն վրան մի քանի
բան ավելացնելու եմ իհարկե։ Եվ ինչպես հասկացաք, եփելուց առաջ որոշեցի վրան ավելացնել լոլիկի գեղեցիկ մի շերտ եւ հալվող պանիր, որպիսի մեր ջերեփուկը ստանա շատ ավելի գեղեցիկ եւ հյութեղ ախորժալի տեսք, եւ ինչպես հասկանում եք, ինձ մոտ ստացվեց շատ հյութեղ ու ախորժալի տեսք ունի մեր ջերեփուկը։ Հիմա միասին կկտրենք, որպիսի տեսնեք, թե ներսից ինչպիսի տեսք ունի։ Տեսեք, ամբողջությամբ պահպանել է իր տեսքը, անգամ կտրելուց հետո շերտերը չեն քանդվում, շատ գեղեցիկ պահպանում են իրենց տեսքը, սա էլ մեր ջերեփուկը ներսից շատ համեղ է ստացվել, շատ գեղեցիկ եւ յուրահատուկ։ Անպայման փորձեք, վստահաբար կհավանեք։ Նորից եկել ենք, իսկ անգամ արդեն եկել ենք ձեռքը նկարելու, քանի որ ավելի ապուր էր, ինձ անհանգստացնում է ահավոր այդ փաստը, դրաման որոշեցինք գալ նկարելու ավելի հանգիստ լինել, բարեբախտաբար ընդհանրապես 20 րոպե ենք սպասել, շատ վաճելի է, որ մեր այսպես ժամը մի քանի օր հետո չէր։ Մենք ինչպես տեսնում ենք, Հիվանդը շատ ուրախ է և իրենից ինչպես Հիվանդ, մտած կցույց տուր։ Ես բավականին ուղղացություն կա ու լավ չի շարժում ձեռքը, չի օգտագործում գրեթե։ Այստեղ փոքր տեղում սպասում ենք, մինչև որ մեր հերթը կհասնի։ Տխրեցիր, մամ։ Նո, լավ է։ Չէ։ Չես տխրել։ Ցավում ձեռքդ։ Հիմա չի ցավում։ Բայց դու ու ցավում ես։ Ստեմ մնակ։ Բարո։ Ամենաշատ անհանգստացնող աննա, որ արդեն երկու օր անցել է ուղղությունը ոչ թե այդպես ելնելու, այլ հակառակ ավելի նկատելի է դառնում ու իր շարժումները ավելի այսպես մի փոքր փոխվում են, այլ կերպ դառնում, ասես ինքը հարմարեցի, հա, որ չծանի դեպի հակառակ կողմ ձեռքը, իր շարժումները հարմարեցնում է, դրա համար մտածեցինք, որ ավելի ճիշտ կլինի ևս մեկ անգամ գանք ու արդեն։ Իհարկե, ցավոք սրտի պարզվեց, որ մեր անհանգստությունը տեղին է եւ ուրացությունը իսկապես ակնհայտ էր, բայց թե ինչ եղավ Մանեի ձեռքի հետ եւ ինչպիսի բուժում ստացավ նա, արդեն կտեսնեք հաջորդ վլոգում։ Քնեցիք։ Ապրեք, ապրեք։ Այդ ո՞նց են խաղում, գիտես էդ խաղը։ Չնայած սպասվելիք մի փոքր տխուր լուրերին, որոշեցի, որ այսօրվա վլոգը ուզում եմ այսպես ուրախ կադրերով ավարտվի։ Մնացեք բարյավ սիրելիներս, ցտեսություն բոլորին։